ողջամիտ կասկածնալ, ես գիտեք մեր ադրական տեքստը ես չեմ օգտագործել, ես նման ձևակերպումը հիմա չեմ օգտագործել, բայց ես կարող եմ ողջամիտ կասկածներ ունենալ, օրինակ, քանի որ ասենք Ռուսյանն է խոսում իր օրինակով, ինչպես է ձեր վերել այդ ձգնաբանությունը, ինչպես է հնարավոր այդքան հարստանալ։ Կամ պատգամավորներից մեկը, այո, շուրջ $150,000 եթե չեմ սխալվում, գումար է հայտարարել։ Գիտեք, եթե Սովայ մատնացույց առած, այսպես անձանց ձևքում տարիների ընթացքում դա քննարկվել է, քննադատվել է, ամենևին որևէ այստեղ առանձնություն չունես, բայց հիմա հանրությունը հասարակության և իրավունքները, այո, իրավունքներ են այդ հարցադրումները առաջ քաշելու այն իշխանության առջև, որը իրեն հրճակել է ժողովի ծոցից դուրս եկած իշխանության ձեր իշխանության մասին կամ ձեր թիմի մասին, դուք անդ այդ հարցը թեքում եք դեպի այս իշխանություն, ու հարցը ծրագրում է ձեր թիմի, եթե դենք այս իշխանությունները չեն կարող ասել, ավիկար են, չի եմ ունեն պայմանավորվածություններ, այս իշխանությունները այդ ոնց հարցը պետք է ուղղի իշխանությունների։ Իշխանությունների ապիկա է։ Այդ ոնց հարցը պետք է իշխանությունների պայմանավորվածություններ ունեմ, որոշ մարդկանց հետ չեն դատում, եթե մենք այդպես ենք, բայց այդ մարդիկ հանրությունը տեսնում են, չէ՞, որ դուք հարցը տալիս եք, դուք պատասխանում եք, դուք ասում եք իրենք պայմանավորվածություններ ունեն, դե հիմա ժողովրդից իրենք ոչ մի բան չի քաղցնում, հիմա դուք պնդում եք, որ իրենք պայմանավորվածություններ ունեն, Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը հիմնականությունը, յուրաքանչյուրը հատկապես իր մասով, իր գումարների մասով, ինչպես դուք եք ձևակերպում, իր միլիոնների մասով, պարբերաբար ելույթներով եւ հրապարակումներով եւ պարզաբանումներով հանդես է գալիս, դուք գլոբալ հարց եք ուզում, ես ասում եմ, արգելի Վովա, դուք այդ հարցը պետք է տալ Հայաստանի Հանրապետության օրվա իշխանությանը, և քաղաքացիներից յուրաքանչյուրի համար այլևս ակնհայտ է, որ այդ հարցը գտնվում է իշխանությունների տիրույթում, իրենք են իշխանությունը, պատկան մարմինները իրենց ձեռքի տակ են, իրենք են կառավարում, չեմ ուզում լավ օգտագործեմ պատկան մարմինների որոշումներ, այդ զանգովի արտադրության մասին չեմ ուզում խոսել, բայց սա իշխանությունների պատասխանելու տիրույթում գտնվող հարց է, հարցադրումը դիսկոմֆորտ չէ, եղել մի կաշխում, որտեղ հնարավոր թարանչներ կան, որոնք չեն պատժվել նաև այս իշխանության, տեսեք, ես նորից եմ գտնվում, արգելի Վովա, իմ կոմֆորտի և դիսկոմֆորտի մասին պատասխանելով ձեր հարցին, ինձ համար դիսկոմֆորտ կլիներ, եթե ես գտնվեի մի թիմում, որի ամենամեղ ձևակերպումը օգտագործեմ, որի իշխանության օրոք, ապիկանության արդյունքում, արկածախնդության հետևանքով, մենք կորցրել ենք մեր հայրենիքի 75%-ը, Արցախի 75%-ը մենք կորցրել ենք, ինձ համար ամոթ կլիներ, մեղմ ասած ամոթ կլիներ, ես անֆորտից էլ վդեր վերանանք, որ ես ունեի մի թիմում, որի իշխանության օրոք, նաև իշխանության, չգիտեմ, ապիկարության, սխալների նաև, իվերջա յուրաքանչյուր իշխանություն ունի պատասխանատվության իր բաժինը, այո, հարձակվել է Ադրբեջանը, բայց յուրաքանչյուր իշխանություն նաև ունի իր պատասխանատվության տիրույթը, որքան որ նրանց հուսալներ, որի օրով մենք կորցրել ենք հազարավոր հուսավոր երիտասարդներ, ինձ համար ամոթ եմ և դիսկոմֆորտ է դարձել։